Առաջին անգամ Հայաստանում եւ առաջինը Smart Mars-ում ինժեներական համարժողով ցուցահանդես, որը համախմբել է երկու տասնյակից ավելի կազմակերպությունների տեղական եւ միջազգային։ Այն հնարավորություն կընձեռի նաեւ արդյունաբերական նախկին հսկային լուծումներ ունենալ զարգացման ուղղությամբ։ Ինժեներական եւ բարձր տեխնոլոգիաների ընկերությունների խթանմանը ուղղված համարժողով ցուցահանդեսը ներգրավել է ավելի քան 200 մասնակցի գիտահետազոտական ինստիտուտներից մինչեւ նորաստեղծ ընկերություններ։ Գուրգեն Մարդոյանը, համակարգի ինժեներ, 2 տարի արդեն զբաղվում է ինքնավար ավտոմեքենաների ոլորտում։ Մասնավորապես հիմա աշխատում են հետազոտությունների եւ նորարությունների բնագավառում։ Կարծում է, ինքնավար ավտոմեքենաները շատ հեռանկարային ոլորտ են ներկայացնում, խոշոր ընկերություններն էլ այդ ուղղությամբ մեծ ներդրումներ են անում։ Բոլորն ուզում են նման մեքենաներ ստեղծեն, ասում է Գուրգենը, այդ թվում եւ իրենք։ Իսկ թե ինչից են սկսել, պարզվում է, մեղավորը դիպլոմային աշխատանքն է։ Երբ Արմավիրը իր դիպլոմային աշխատանքի սահմաններում ստեղծեց ավտոմատիկ պարկինգ լինող համակարգ, իսկ հիմա այն արդեն վերածվել է նախագծման մի պլատֆորմի, որտեղ որ կարելի է ներմուծել ալգորիթմներ ավտոմատ ավտոմեքենան ղեկավարելու եւ ստուգել, թե ինչպես է ավտոմեքենան այս կամ այն իրավիճակներում իրեն դրսեւորում։ Համագործակցել ենք Ճապոնիայում, Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ավտոարտադրողների հետ եւ ինչպես նաեւ ավտոարտադրողի մեջ ներդրվող հանգույցների արտադրողների հետ, որ այսինքն այն հանգույցների, որոնք որ ավտոմեքենան դարձում են ինքնավար ավտոմեքենա։ Մենք դրա հետ փորձ ունենք եւ հիմա այդ փորձը կուտակում ենք Երևանում, արդեն բավականին գիտելիքներ ունենք եւ Պոլիտեխնիկում եւ National Instruments-ում եւ այլ կազմակերպություններում հայկական, այնպես որ շատ լուրջ պլանավորում ենք այս ուղղությամբ զբաղվել։ Հաջողության պատմություններ կողքի ինժեներական ոլորտի ընթացիկ զարգացումների տեսադաշտում ավտոմատ կառավարվող մեքենաներից միջև հիսահաղորդիչների փորձարկման լուծումն է, ռադիոհաճախակային եւ միկրոալիքային հավելվածներ, մի խոսքով առաջադեմ կիրառություն արտադրական գործընթացներում։ Մենք Իդության Պետական Կոմիտեի կողմից մշակված սարքավոր որոնք նախատեսված են շենքերի եւ կառուցվածքների ուրեմն դիստանցիոն համակարգերի ստեղծման ուղղությամբ, որոնք թույլ են տալիս ոչ միայն ակնադիտական, այլ նաեւ գործիկային եղանակով ախտորոշել շենքի տեխնիկական վիճակը։ Բազմազան պոմպերի եւ հաստոսների, կոմպրեսորների սպասարկման գինը բավականին էժանացնում, այսինքն թույլ է տալիս պոմպը կամ ինչպես փչանալը կանխագուշակել, նախորդ կանգնացնել որոշակի վերանորոգման աշխատանքներ կատարել, հետո նորից շահագործել։ Ամեն մի մասնակից ջանում է իր աշխատանքը ներկայացնել, հետամուտ լինելով նաև, ինչպես իրենք են ասում, պայծառ դեմքեր գտնելուն։ Մեծ ուսանողների բազա ունենք, ովքեր որ հետարքրված են, աչքերը վառվում են, ուզում են ինչ-որ բան փոխեն աշխարհում։ Ցուցահանդեսի շրջանակներում իրենց արտադրանքը, ծառայություններն ու լուծումները ներկայացնելու զատ նախաձեռնությունը միտում ունի խրախուսել փորձը եւ գաղափարների փոխանակումը ոլորտի ներկայացուցիչների դաշտում։ Ինժեներական համաժողով ցուցահանդեսն իրականություն է դարձել ծենարկությունների ինկուբատոր հիմնադրամի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության Լորու Մասպետանի եւ մի շարք այլ կառույցների համատեղ աշխատանքի արդյունքում։ Ճարտարագիտությունը միշտ մենք դիտել ենք որպես կողքից զարգացող ոլորտ ինֆորմացիոն տեխնոլոգիաների, բայց արդեն Հայաստանում հասել ենք մի քրիտիկական զանգվածի եւ ոլորտը արդեն լուրջ մարտահրավեր է նետում մյուս ոլորտներին։ Համար որոշեցինք առանձին ֆորում եւ էքսպո նվիրել ինժեներական ոլորտին։ Ինչու Վանաձորում, որովհետեւ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը նոր է բացվել և տեխնոլոգիական կենտրոն ունի հատուկ ուղղվածություն ճարտարագիտության ուղղությամբ, կարծում ենք միջոցառումը կդառնա ավանդական, մյուս կարի կարող ենք անել ինժեներական քաղաքում արդեն, բայց նաև առիթ օգտագործելով ուզում ենք աջակցել մեր մարզի բնակիչներին, ոգևորել երեխաներին։ Համաժողովին կարևորությունը բարձր գնահատեց Լորու փող մարզպետովան Սաթևոսյանն ով և խոսեց մարզպետանի պատրաստակամության մասին մարզում ոլորտի զարգացման ծրագրերի ուղղությամբ։ Մեքենայի ուղղությունն է ցանկացի մասնակցելը, նախ որ մեր քաղաքում է եւ երկրորդ ես որպես ինժեներ եմ ասում։ Ուզում եմ որպեսի այս համաժողովը ավելի գրավուրիչ դարձնի ինժեներական մասնագիտությունների երկրում, քանի որ մեր կոնկրետ մեր քաղաքի մասնավորապես օրտային տարիներից օրտային տարիներին դեռ ծերել են ոչ ավելական քաղաք, որտեղ աշխատել են շատ ինժեներներ։ Մենք հույսով ենք, որ սա կլինի ամենամյա միջոցառում եւ սա տեղի կունենա Վանաձորում։
առաջի անգամ նման մեծ միջոցառումը դուրս կգա Երևանից եւ այդ ավանդույթը կպահպանվի եւ ավելի կմեծանա եւ արդյունքները ավելի մեծ կլինեն, այսինքն ընկերությունները միմյանց կճանաչեն, հանրությանը կներկայացնեն իրենց ձեռքբերումները, կքննարկեն խնդիրները եւ հետագայում նաեւ սա կդառնա միջազգային եւ տարածաշրջանային ցուցահանդես։ Այսպիսով բանախոսների ինժեներական ոլորտի խոշորագույն ընկերությունների ղեկավարների կրթական հաստատությունների ներկայացուցիչների տեսլականին զուգահեռ մի քանի ժամ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում տևած համաժողով ցուցահանդեսը վերցնում է կրթության եւ գործարմիջավայրի մարտահրավերները, փորձելով ստացված հաջողությունների կողքին ավելացնել նորերը։ Իսկ ցուցահանդես համաժողովի ավարտին լուծումների ուղղությունը կքննարկվեն արդեն մտերմիկ միջավայրում առանց ինժեներական սարքավորումների եւ ալգորիթմների, բայց ինժեներական լուծումների ճշտությամբ երաշտությամբ ներքո։